Hanun hoş, yevort vo, yevokvun serpo, amen. Երբոր մեկը գնում է մկրտվելու, մի քանի բան կա, որ ինքը պարտադիր պիտի իմանա. Մկրտվողը պիտի իմանա, որ սատանակա, եւ ինքը երբ որ գալիս է Քրիստոսին Տեր ու Փրկիչ ընդունելու, կամ մարդիկ ոչ թե մկրտվում են, այլ վերականգնում են իրենց մկրտության ուխտես բաները պիտի իմանան. Նախ եւ առաջ պիտի հրաժարիմք ասենք. Բայց ես ճիշտ 71 թվին մկրտվել եմ, հրաժարիմքը ասել եմ, լսել եմ, ուրախացել եմ, բան չեմ հասկացել, կներեք։ Այսօր մկրտության գնացողների մեծ մասը երևի այդպես են։ Ինչ է այդ հրաժարիմքը, կարդամ, լսեք։ Հրաժարվում ենք սատանայից և ամենայն խաբեությունից նրա, ի պատրանաց նրա, ի խորհրդոց նորա, ի գնացից նորա, ի չար կամաց նորա, ի չար հրեշտակաց նորա, ի չար պաշտոնեից նորա, ի չար կամարարաց նորա, ամենայն չար զորություն է նորա, հրաժարվելով հրաժարվում ենք։ Լավ աղոտ կա, այսինքն սա դավանություն է։ Ինչքան ենք մենք մասնակից լինում այս բաներին։ Մի դեպ պատմեմ, ես նոր էի գնացել աղոթատեղի, այն ժամանակ աղբարաշենում էր, տրամվայի կռուկ կար Շահումյանում, դրա դիմացի այդ փոսներ, հիմա բարձահարկ շենքեր են սարքեր, աղոթքից քարոզչությունը վերջանալուց հետո բոլորը գնում էին, եղբայրները մնում էին, մեր ղեկավար եղբայրներից մեկը կար, Խաչեր Գուզուբաշյան, այս եղբայրը մի քանի անգամ այդ նույն օրը չէ, տարբեր օրեր մի բան էր պատմում, թե ինչպես չարը իրան երևացել է սև շան նման, և ինքը միակ բանը, որ կարողացել անել, Հիսուս Քրիստոսը արե և խաչը հանե, և այդ շունը վերացել է։ Տենց ամփորձ տղա էի, նոր էի դարձել եկել, գիշեր ցերեկ ավետարան էի կարդում, և շատ բան այդպես լիարժեք ըմբռնում հասկացողություն չունեի։ Եվ մտածում էի, տենաս այդ չար է, սատանան իրականը, կեղծը, ինչը։ Եվ ես պարկած էի տանը, մի օր այդ շունը չերևաց, բայց մի հատ ուրիշ բան երևաց։ Ամեն մեկին Աստված տարբեր ձևերով դաստիարակում ու խրատում է։ Այսպես պատի վրա սարդի նման էսենց կլոր բաներ երևացին թեփուկներով և սենց պտտվում էին, ինձ թվում էր ձեն էին հանում դժոցի նման։ Ես տեց հոգեպես պատրաստ էի, որ խաչ անեմ, Հիսուսին կանչեմ, ասում ես մեկին պտի կանչեմ, բայց ում չգիտեմ, չեմ կարում կողնորոշվեմ, ես պտի խաչ անեմ, ձերքերս չի բարձանում, ուշ չկա մեջս։ Հետո տեց Աստուծո զորությունը իջավ վրես, ոնց որ Հովհաննու ավետարան իշնակերում հայտնության սկզբում, մի ուժ եկավ մեջս, վայ ասեցի, Հիսուս Քրիստոս, ինձ ասեցի, այդ զորությունը շատ փոքրացավ, մեկի տեսա ձերքս է շարժվում, ես ասի, Հիսուս Քրիստոս խաչ հանեցի, այդ զորությունը հավաքվեց, գնաց կորավ, այդ օրը ինձ մեծ դաս եղավ, ես տեսա, որ սատանան անձնավորությունը գոյություն ունի այս աշխարհի մեջ, և նրա զորությունը շատ մեծ է։ Սա կարևոր մի բան է, հավատացյալները այս թերթիկների մեջ գրել ենք, շատ կտամ բոլորդ կկարդակ, շատ կարևոր երկու ծայրահեղության մեջ են ընգնում։ Առաջինը խապնված մտածում են, որ սատանա չկա։ Եվ որ տուն գնակ, այդ հեռուստացույցը միացրեք, նայեք, ինչ են ցույց տալի, ինչ են ուզում դաստիարակեն մեր երեխեքին,
Ինչ են ուզում սովորեցնել մեր ընտանիքի անդամներին, դուք կտեսնեք, որ Սատանան իրողություն է, գոյություն ունի և ղեկավարում է այս աշխարհի մեջ. Ես մեր եկեղեցու ամենամեծ կրթությունը ստացած աստվածաբաններից մեկն էր Տիրան արքեպիսկոպոս Ներսոյանը. Ես իրա մահից հետո, երբ որ սկսեցի եղբայրակցության պատմությամբ զբաղվել, նոր եմ իմացել, ինքը այն թափում եկեղեցասիրած եղբայրակցության հիմնադիրը իր հայրիկն է եղել. Չու մի հատ մարդ ջղայնացի, ատրճանակն անես քահանային խփել. Կներեք էլի, Սատանա չկա, այդ մարդում խի պտի խփես. Կամ Սատանա չկա, ինչի պտի լեր առաջի համաշխարհային կամ երկրորդ համաշխարհային պատերազմը. Ուրեմն Սատանան անկեղծ սրտով այս բանն ասում եմ ձեզ. Նա ներգործում է մարդկանց մեջ. Օրինակ ասում է, նրա պատրանքներից դու ես, ես հրաժարվում եմ. Ի՞նչ են դիվային սատանայական պատրանքները. Կեղծ մտքեր, կեղծ շինծու պատկերացումներ. Հովհաննես Թումանյանը մի հատ գործ ունի Կիկոսի մահը, հիշում եք? Մարդը նստե տունը, մտածում է թոռ պտի ունենա, այդ թոռը պտի գնա մեռնի, այսինչնը սրանք չարի մտքերն են. Եթե սրտիդ մեջ անհանգստություն ես զգում որևէ մեկի համար, ինչ պիտի անես? Աղոթ պիտի անես. Ո՞տեղ պատրանքների հետևից գնաս, լրիվ ուրիշ տեղ կհայտնվես. Այս աղոթքի մեջ ասում է, հրաժարվում եմ Սատանայի ընթացքից, գնացքից. Ընթացք ունի չարը. Իր ընթացքը իրա, որ մարդկանց հավատացնի, գրավի, մարդկանց բռի մեջ պահի և դժոխք տանի. Սրանք կատակներ չեն, սրանք իրողություններ են. Նրա չար կամքից ինչպես կարող ենք տարբերել չարակամքը նրա, թե բարիա, շատ հեշտ, ավետարանը իմացողը կտեսնի այդպիսի կամք Աստված չունի, և դա չարկամքը ու ինքը պիտի հրաժարվի։ Նրա չար հրեշտակներից, ուրեմն չարը գոյություն ունի, քիչ է, միլիոնավոր, հազարավոր հրեշտակներ ունի, մենք սրանցից հրաժարվելով, ուրեմն հրաժարվում ենք։ Ինչպես կարող եմ ես այդ հրեշտակներից, չար հրեշտակներից փախնել։ Միակ մի տեղ կա, Հիսուս Քրիստոսի մեջ, հավատքով մենք Քրիստոսի մեջ, բնակություն ունենք, զորություն կարող ենք ստանալ և չարը կարող է մեզ չմոտենալ։ Սա էական մի հատ հարց է։ Այդ հրաժարիմքի մեջ մենք տեսնում ենք նաև, որ չարը զանազան պաշտոնյաներ ունի։ Մենակ չի, մենակ հրեշտակները չեն, տերություններ ու զորություններ կան, որ մարմնացնում են չարի գաղափարախոսությունները։ Օրինակ ես երկու պետություն կարամ ձեզ ասեմ, շատ չեմ կարա ասեմ, որովհետև հարմար չի, օրինակ Սովետական Միությունը և Հիտլերը, ֆաշիստական Գերմանիան։ Ինչի այդ պատերազմը երկարեց, մտածել եք։ Աստված նայում էր սրանցից ով է Աստծուն կանչելու, ով կանչի, նրան պիտի օգնի։ Չեմ ամ տեղյակ եք, թե չէ 1941 թվականին, երբ գերմանական զորքերը մոտեցել էին Մոսկվային, Ստալինը բոլոր հոգևորականներին ռուս հետ կանչեց, ասեց, ով ինչ գիտի արեք, թողես ժողովուրդը փրկվի։ Հիտլերը տենց չարեց, հազարավոր կաթոլիկ հոգևորականների այդ բանտախցերում հրյաների հետ այրեց։ Ուրեմն պաշտոնյաներ կան չարի, սրանք նույնպես ներգործում են, սրանց ներգործման տիրույթը շատ ավելի հզոր է, սրանց զորությունները շատ ավելի մեծ են։ Մեր քույրերից մեկը մի օր զանգեց, թե ինչ կլինի ամուսնուս ու տղայիս հետ կամ ձեր տուն։ Ասի համեցեք, եկան նստեցին,
գախնի չէլի այդ ամուսնումոտ, ասում է հլսրան նայի, նայմ ես խելոք համեստ ամուսինա, ես տղել է խելոք համեստ, ասեց խումար են խաղում, Մոսկվայի կենտրոնում 3 հատ մեծ տուն ենք ունեցել, չեմ ան պատկերացնում եք դա ինչ փող է, միլիոնների հարցեր են, այդ լրիվ տները կրվել են, քանի նոր ավտո կրվել են, այս գիրը պատվում այս մարդը սենց խելոք, ասմա գոնե մի ամիս չխաղան խումար, մենք տուն ունենանք, տուն չունենք, այս մարդը ինքա խելոքա, այս տղեն է խելոք գլուխը կանք, ասմա երկուսով, մի ամսում Մոսկվայում տուն առնելը սարսափելի բանը, հսկա գումարներ են աշխատում, ամեն օր կրվում են, ես չեմ ան, դուք կհիշեք թե չէ, ժամանակին, երբ որ խաղատների ռեկլամ էր, այդ ռեկլամը սենց էր, ասում էր, մենք ձեզ համոզում ենք, հավատացեք մեզ, ինչքան փող ունենակ, որ գաք մեր խաղատունը կկրվեք, մարդը խոսքը տալի, հիմա ես ձեզ մի հատ հարցնամ, սատանա չկա, ասենք թե ես 1000 դրամ ունեմ, փոքր փող է, ինչ եմ ես գնում կրվեմ, տղա պահի էլի 10 հատ հաց կառնես երեխեդ կուտի, ինքը վազելով է գնում, եթե սատանա չկա, խաղատում պետք չլիներ, ես երբ որ 5-6 տարեկան է 53-54 թվերի բան եմ ասում, նոր էի դպրոց գնում, ես այգում, էստեղ, ինքան խումար էի խաղում, էդի մարդու մեջ կա, դուք չմտածեք սրանք նոր բաներ են, բա ինչ էի ուզում ասեմ, ես Տիրան Ներսոյանը, որ շատ մեծ մեր եկեղեցում նման ուղեղ գաղափար ունեցող հոգևորական չկար, սրան Ամերիկայի առաջնորդ էին ընտրել, ասում են քեզ պիտի հանենք, դու պիտի Սովետը գովես, լսում ես, իսկ ասում ես սիրով կգովեմ, բայց ոնց գովեմ մի երկիր, որ իմ եկեղեցուն հակառակը, չեմ ան պատկերացնում եք, այսօր որ մենք համազգային ձևով Սովետին գովում ենք, մի երկիր, որ խուժանի փողոցայինի նման էր իրան պահում և հոգևորականներին լրիվ նեղել ու ճնշել, ակսորել ու սպանել էր, Հայաստանում փակելով 1200 հատ եկեղեցի, ու դուք հիշեք այս չարը ինչեր անում, այսօր եկեղեցի են սարկում, մարդիկ, ինչ են եկեղեցի սարկում, թոտա ուտենք, ինչքան ուտես, ես 69 տարի կերել եմ, ձեզ հավատացնում եմ, էլի չուտեմ սոված եմ, աշխարում չի եղել մի քրիստոնյա երկիր, գյուղ, քաղաք, համայնք, որտեղ եկեղեցի սարքեն մարդիկ ասեն, ինչի են սարքում, ձեզ ոչ չի հավատացնում եմ, սա ցույց է տալի, որ մենք սատանան գոյություն ունի և անհավատության որդիների մեջ ուժեղ լավել, պինդը պիլար շատ ուժեղ էլ ներգործում է չարը անհավատության որդիների վրա։ Մի ուրիշ դեպ պատմեմ, Աստված սատանայի դեմ մեզ զենք հատավե, դուք ասում է Աստծո զենքերը վերցրեք, որպեսի կրվեք, բայց դուք դի օրենքներն իմանաս, հետո կրվես, այսօր մենք սովորենք այդ օրենքները, հաջորդ քարոզի կսովորենք, թե ինչ հետաքրքիր օրինաչափություններով մենք կարող ենք մարտնչել։ Երկու բան կա, որ մենք պիտի հիշենք, անցյալ օրը երբ որ կարդացինք Աստված այնպես սիրեց աշխարհը իր միածին որդին տվեց, չէ, հիշում եք այդ տեղը, որպեսզի նրան ամեն հավատացողը չկորչի, ապա հավիտենական կյանք ունենա, դրանից առաջ մի հետաքրքիր նախադասություն կար, ասում է Աստված եկել է հիմա հայտնվել է մարմնով, բայց ինքը հիմա երկնքում է, լսի ինչ եմ ասում, Աստված հայտնվել է մարմնով, մեր մեջ քայլում է, բայց այդ նույն պահին ինքը երկնքում է, տրամաբանական դատողությամբ սա չես կարող ընկալել, բայց մի բան կա, որ բոլորս կարող ենք սա հասկանալ, դա կոչվում է հավատք, օրինակ
մի դեպք էլ պատմեմ, որ բոլորդ հիշում եք, մի պահ եղավ հաղորդության խորհրդի մեջ, որ Սատանան մտավ Հուդա Իսկարիոտացու սրտի մեջ, հիշում եք? Այո. Ասեց, մատնեմ Հիսուսին, այդ տղա խի, դու պետք է մատնես, 3 տարի հրեական եւ հայկական ընկալումները սրանք նույնն էին, այդ մարդուից հաց ես գերել, սխալ ես գտնում իրան, թող գնա ձեր տուն, ինչի ես ուզում մատնես, հիշում եք ինչ զղջում ապրեցել Հուդան, ասեց, աման ես ինչ արեցի, անմեղ արյուն մատնեցի, ու ինչ արեց, հիշում եք, գնաց իրան կախեց. Ուրեմն մենք խոսում ենք երբեմն ապաշխարության մասին, զղջումը ապաշխարության նախնական քայլն է, հիշում եք այդ անառակ որդին զղջում ապրես, չէ, ասում ա, այ մարդ ասում է, գործ չկա, ես խոզ պտի պահեմ, բալավ ես խոզի կերած այդ բաները ուզենամ ուտեմ, չթողեմ, զղջած իր արածի համար, բայց ասես չմնաց, հաջորդ քայլը ճիշտ մի քայլ էր, վերկենամ գնամ հորս տուն, հիշում եք, եւ հայտնության գրքի մեջ էլ է ասում, ասում է հիշիր որտեղից ընկար եւ ապաշխարիր, չի ասում զղջա, ապաշխարիր, սրանք կարևոր բաներ են, մեր շատ հավատացյալներ մտածում են, երբ որ զղջում են իրենց արածի համար, ստի համար, սուտ խոսքի համար կամ թարս նայվածքի համար, սրանք իրանց ապահովություն են, սա ապաշխարության մի փոքր մասն է, երկրորդ մասը ապաշխարության սա է, որ դու խոստովանես, հոշար լինես, որպեսի քեզ տուգանեն, ամոթահար մնաս եւ ուխտ անես, վերականգնես քո ուխտը Աստծո հետ, այլևս այդ բաները չանելու համար, Տերը թողես բանով մեզ առաջնորդի։ Երկու տեսակ քրիստոնյաներ կան, առաջի տեսակը արհամարում են Սատանային, այտենց բան չկա այմ արդ, պետի առաջ էր, 2000 տարի առաջ, կամ հայրենական պատերազմի ժամանակ կար Սատանա, այնակ մարդուն, մարդը հրեաք ես վարում, կամ հայերը, մարդը թուրքաք ես սպանում, մերոնք էլ շատ մեղքեր են գործե, Ստեփանավան, Ստեփանակերտում մի հատ տատիկ էր, հոգեկանը խանգարված էր, թուրք էր, ես խնդրեցի այդ զինվորականներին, ասես տատիին ձեռք չտակ, հոգեկան հիվանդ է, բռնե տարե վիզը կտրելու, ինչի համար, էդի հայրենասիրությունը մատաղ ենք անում, մենք պղծությունների համար ով արած ունի, ոտի մեղակակ ասում, կապ չունի, հայերն են արել, թուրքերն են արել, ադրբեջանցիները, մենք դի ասենք ազգովի, դի ասենք մեղա Աստծո, մենք էլ բացություններ ենք արել, հաջորդը ուզում եմ ասեմ, որ հաջորդ տեսակի քրիստոնյաները սա են, այսօր կտեսնենք, սա շատ նուրբ հարց է, ամեն ինչի մեջ Սատանա են մանգալի, օրինակ ես հիվանդացել էի, ես հասկացա, որ առանց Աստծո թույլ տվության ես չէի հիվանդանա, եվ ես անկեղծ, ճիշտ է, երկար տևեց այդ հասկանալս, ասի Տեր Աստված, կյանքը մահը քո ձեռքն է, չէ, ես ինչ եմ հետ կատարվում, ինձ ասա ինչի համար է այս բաները, ինձ օգնի, երևա ինձ հաստատի ես հավատքիս կյանքի մեջ, եվ ես չէի ասում Սատանա, ինչի համար, որտև կյանքի ու մահվան հարցը, այդ հարցերի մեջ ոչ մի չարի գործ չկա, չարը կարող է այդ բաները անի, բայց առանց Աստծո հատուկ թույլ տվության անհնար է, ես ճիշտ ասած զոքանչի շատ եմ սիրել, հիմա էլ էլի սիրում եմ, իրանց տունը մարդ է գալի, ավտոյով դուրսը կայնում են, այդ ավտոյի անունը շատ հայտնի ավտոյ էր, Զապարոժեց, ասի գնում է, որ հետը խոսա, հետևից գալի խփում են, ողնաշարի ես բանը, կտրվում ու մահանում է,
Ես ինչ տեսա։ Աստված երբ որ մեկին կանչում է, չէ՞։ Մեկը իֆակ կխփի, մեկը ավտոյի տակ կանգնի, մեր ադել քույրը ոնց մահացա։ Աստված ասեց հերիքը, դե պանդխտությանը տորերը արիստե։ Ամեն մեկից մի բան կարալնի եւ Աստված վերցնի տանի։ Կարա սատանան անի, այո։ Կարա կազմակերպի։ Այդ տղեն խփողը երկու տարի բանտ նստեց, դուս եկավ, ասեց, բայց ես ինչ եմ արել։ Տղա երկու հատ մեքենա երկու շարքով կանգնել են, դու փոխանակ գալիս ես երրորդ շարքով, փոխանակ կանգնես, քաշում ա ինքը աղա տղա, ահ քա տղա։ Այսինքն ես հավատում եմ, որ սատանա կա, եւ նրա գործերը ես տեսնում եմ եւ հրաժարվում եմ այդ գործերից։ Օրինակ շատերը Հիսուսի քաղցրը ընելու համար առան, եկան ավետարանի ճոխությունը տեսան, Հիսուսի փառքը տեսան եւ ուրախացան այդ փառքով, հետո թողեցին գնացին։ Ես անձամբ հավատում եմ, առանց սատանայի միջնորդության այդ մարդիկ չէին գնա։ Առաջին մեծ դեպքը, որ սատանան ներգործում, այդ մարդիկ մարդկանց մեջ է ներգործում, որոնք սիրում են եւ ուզում են սրբության կյանքը ապրել։ Ովքեր զզվում են իրանց մարմնավոր կյանքից, ասում են, ես սրանից հետո Աստված ջան, ինձ օգնի մի սուրբ կյանք ապրեմ։ Դրա ամենամեծ օրինակը Հիսուս Քրիստոսն էր։ Երբ որ հենց իր գործնեությունը սկսելուց առաջ սատանան անապատը տարվեց Սուրբ Հոգիի միջոցով, որպեսզի փորձվի։ Առաջին բանը, որ փորձվեց, սա էր։ Սատանան ինչ ասում, եթե դու Աստծո որդի ես, ինչ ես, քարը էլի, ասա թող հաց ունեն։ Ավետարանը թույլ էր տալի, բայց Հիսուսը ուրիշ մի տեսանկյուն նայեց։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, երբ որ մենք կանգնում ենք փորձության առջև, մենք պետք է տեսանկյունները քննենք եւ տեսնենք այդ հուշելը մեզ սատանայից է, թե Աստծուց է։ Հիսուսն ասեց, մարդը մենակ Աստծո խոսքով հացով չի ապրում, ապա Աստծո խոսքով էլ։ Սրանք իրական հատկանիշներ էին, որոնք մեզ ճիշտ ճանապարհի մեջ էին տնում։ Որ վերցնես, ասես, ամոն ես ինչ ասում, ես բանը սենց, այո, Հիսուսը կարող էր, բայց իր անձի համար հրաշք երբեք չարեց։ Եվ նրանց էլ, ովքեր ուրիշներին օգնում էր, ինչ էր ասում, ոչ մեկին մի ասա, պատկերացա, մեկը կույր ծնվել է, հա, կամ 40 քանի տարի, 38 տարի անդամալույց է, Հիսուսն ասում է, մարդու մի ասա, ինչ ասի, նա իր եղածը վիճակը հետի ցույցա տալի, որ Աստծո փառքն է հայտնվել վրան։ Երկրորդը ինչ եղավ, բարձացրեց երկիկ, այդ տաճարի ինչ-որ գագաթը եւ ասեց, «Ստեից քցի, ավետարանում գրած է, հենց քցես, հա, հրեշտակների կհրամայի, քեզ կբռնի»։ Սա շատ հետաքրքիր փորձություն է մեզնից շատերն է, շատերին է այս բանը պատահում։ Մենք ասում ենք, ինչի ես աղոտ քարեցի, Աստված չպատասխանեց, ինչի իմ շատ աղոտներ անպատասխանի են մնում, չգիտեմ, բայց ես հավատում եմ, որ Աստված նախախնամում հաստատում է։ Հիսուսն ասեց, երբեք քո Տեր Աստծուն մի փորձի։ Հաջորդը, որ այսօր Հայաստանում գիտեք, շատ հոգևորականներ կան, շատ հոգևոր գործիչներ կան, տարբեր տեսակի խմբեր կան, սա փողն է։ Սատանան հանեց մի բարձր ժայռի վրա, ասեց, հենց ինձ երկրպագես, այս բոլոր թագավորությունները քեզ կտամ։ Հիսուսն ասեց, Աստվածաշունչը մեզ ասում է, մենակ Աստծոդ երկրպագի։ Ես չեմ ուզում այսօր այս քարոզը դուք լսեք, ասեք լավներ, վատներ, գնահատեք։ Ուզում եմ բոլորս մտածենք, մենք մամոնային տեղ տվել ենք, մենք մամոնային թագավոր դարձրել ենք։ Հիշում եք այդ
աշակերտները մի օր ասեն Տիրոջը, ասեն այդ մարդը ծորեն էր ցանը, չէ՞։ Բայց այդ որում այդ մոլախոտը որտեղից, ասում է, դի սատանան գիշերն եկավ ու ցանեց։ Ուրեմն մենք պիտի մտածենք, որ տարբեր խոսքեր սատանան կարա բերի աստվածանման, աստվածաշնչանման խոսքեր եւ մեզ թշնամին է ցանել։ Մյուստեղն էլ Հիսուսն ասում է Ղուկասի 8-րդ գլխի մեջ, ասում է սատանան եկավ, այդ սերմը տարավ, հանես տարավ։ Մենք երբեմն մեր կյանքի համար շատ կարևոր բաներ լսում ենք, ուխտ ենք անում, անենք, մի քիչ անցնում է, մոռանում ենք։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Մենք հավատում ենք, որ այդ զորությունների ներգործությունը, որը կարող է մեզ վատ տեղ տանի։ Երկու բան կար, որ սատանան հուշում էր։ Ասում էր Պետրոսին, ասեց սատանան ուզում էր քեզ մաղեր, այսինքն չխշխպեր, քեզանից կարևոր բաները խաներ։ Ես ասում աղոտ քարեցի քո համար։ Ուրեմն եթե մենք տեսնում ենք մեր կողքի եղբայրը, քույրը չարի ներգործությունների մեջ ապրում, մենք պիտի աղոթենք Աստծոն այդ մարդու համար։ Ուզում եմ այստեղը կարդանք, որպեսի այս կարևոր բանը լսենք, տենանք Աստված ինչ է ասում։ Իրար հետ հավաքվելը շատ կարևոր բան է, սա Աստծո հրամանն է, բայց այս իրար հետ հավաքվելու մեջ մի կարևոր հանգամանք կա, որ մենք երբեմն մոռանում ենք։ Օրինակ հիմա մենք բաներ ենք լսում, հաստատ Աստված մեր մեջ է, պատարակ ենք գնում, հաստատ Աստված Սուրբ պատարակում է, ոնց որ առաքյալների հետ սեղանի վերի գլուխն էր նստել Հիսուսը, այնպես էլ պատարակի ժամանակ նստած իր մարմինն ու արյունն է բաժանում, չէ՞։ Եվ այդ ժամանակ մենք կարանք ուխտ անենք Աստծո։ Օրինակ հիմա մենք քարոզ ենք լսում, լավ է, խոսում է ամլետը կամ էս ինչը կամ էն ինչը, բայց այդ ժամանակ մենք պետք է տեսնենք, թե ինչ ենք մենք ուզում, ինչ ենք մենք մտածում և ինչ է մեր սխալը և ուղվելու համար փորձանենք։ Աստծո, Աստված երբեմն բաներ է ասում, ճշմարտություններ, բայց հրամաններ քիչ է տալիս։ Օրինակ մի հատ հրաման կարդամ Եփեսացիս 4-րդ գլխից։ Սատանային տեղ մի տվեք, հրամանը։ Դրանից առաջ ինչ է ասում։ Դողդողացեք, մեղք մի գործեք, արևը ձեր բարկության վրա թող մայր չմտնի, սատանային տեղ մի տվեք։ Այս հեռուստացույցով շատ չմամ առատ հնդկական կինոներ են ցույց տալի, մի բանը վրեժ շատ ազդեց։ Այդ կինոների մեջ մեկը, որ ուզում է խոսա, մտածում է ինչ խոսա։ Եթե ուշադիր եք դարձրել, մենք ոնց որ ռադիոն ենք, կնոպք են սխմում, ենք խոսում ենք, հետո ենք մտածում, լավ ասենք թե չէ, չի կարելի։ Սատանային տեղ մի տուր, մի հատ մտածի ինչ ես խոսում, հետո դու քո ռադիո չես, որ ամեն հարցի պատասխանես, դու կարող ես նաև չպատասխանել, լուր մնար։ Մեր հավատացյալների մեծ թերությունն է սրանք, սա ուրեմն սատանային տեղ չտալը հրահանգ է։ Ուրեմն Տիմոթեոսի ուղերձի մեջ մի հատ վատ բան է ասում Պողոս առաքյալը, ասում է չլինի թե մարդիկ հպարտանան, հայերեն ֆիքստուլանան են, չի ասում, հպարտանան ու սատանային հրավիրեն իրենց կյանքի մեջ, շատ հետաքրքիր բան է։ Ոմանք ասում է խոտորվեցին ու սատանայի հետևից գնացին,
խոսքը ոմանքը երբեմն շատ մեծ է օրինակ հսկա բազմություն էր Հիսուսին հետևում չէ Հիսուսն ասեց մինչև չուտեք իմ մարմինը չխմեք իմ արյունը հավիտենական կյանք չեք ունենա ու աշակերտների մեծ մասը թողեցին ու Հիսուսից հեռացան ինչի համար մարդու մարմին կարելի է ոչ Հիսուսը չասեց այս ժողովուրդ ուր եք գնում ես սիմվոլ եմ ասում ի՞նչ սիմվոլ հաղորդությունը սիմվոլ չի իսկապես Հիսուսի մարմինն է իսկապես Հիսուսի արյունը սրանք կարևոր բաներ են որ մենք երբեմն այդպես արհամարում ենք թողնում ենք կիսատ ուրիշ ձևի ենք ուզում մտածենք բայց դրանք փաստեր են Հիմա մի մեծ օրինաչափություն պիտի սովորենք մինչև այդ զենքերի քարոզը լսել են։ Հակոբոս առաքյալն ասում։ Ուրեմն հնազանդվեք Աստծոն, հակառակ մնացեք Սատանային և նա ձեզանից պիտի փախչի։ Աստծուն մոտեցեք եւ նա ձեզ կմոտենա։ Իս ամբողջ էությունը կատարվում է մի ֆոնի վրա։ Մաքրեցեք ձեր ձեռքերը մեղավորներ, սրտերնից մաքրեցեք երկմիտներ։ Երկու բան եք տեսնում։ Առաջինը Աստծուն հնազանդվել։ Ես ձեզ պատմել եմ իմ ավետարան կարդալը։ Ուտես կարթում էի, մեկ էլ մեջիցս մեկն ասում է, սրտիդ կպել է այդ տովերը, խիչ ես աղոտ քանում։ Ես ասում էի, գլուխը պրծնեմ, հետո աղոտ քանեմ։ Ես հակառակվում էի Աստծուն։ Սա շատ կարևոր բան է մեր կյանքի մեջ։ Աստված քո հետ խոսում է։ Մեկ խոսա, երկու խոսա, տենա բանի տեղ չես դնում, ի՞նչ կանի։ Հեռու կմնա։ Ուրեմն աստվածային օրենքը սա է աստծուն մոտեցեք ու ինքը ձեզ կմոտենա մի օր ձմեռ էր ցուրտ էր գնացել ենք լեննական մեր ղեկավար քարոզիչ եղբայրներից մեկը կար Լևոն եղբայր էր ասեցին Լևոն եղբայր աստված ամեն մեկին տարբեր ձևի է սիրում չի ասեց բոլորին աստվածային սիրով սիրում է Ասեց նայեց կստե վառարանը։ Եթե հերոն նստես կմրսես, մոտ նստես կտականաս։ Սա է օրենքը, սա օրինաչափությունը, հոգևոր կյանքի օրենքը։ Աստծուն մոտեցեք ու ինքը ձեզ կմոտենա։ Եվ չարի համար էլ էս օրենքը կա։ Ինչ ասում, չարին հակառակ մնաք, ձեզանից կհեռանա։ Հայտնության երկրորդ գլխի մեջ այդպես մի քիչ այդքան էլ լավ չի խոսում քրիստոնյաների մասին Հիսուսը ասում է դուք չհայտանել գիտեք հա քննադատում է էլի ասում է դուք հարիֆի նման ապրիկ դուք չհասկացաք սատանայի խորամանկ գործերը մարդը քրիստոնյա է անկեղծ է ամբողջ մի եկեղեցի է ժամանակաշրջանը կամ եկեղեցական մի դարաշրջան Հիսուսն ասում է Սատանան ձեզ խաբեց դուք չհասկացաք նրա խորամանկ գործերը այսօրվա քարոզի վերջում այս թերթիկները ձեզ կտանք որ դուրս գալուց վերցնեք Վաղինակ Վարդապետ Մելոյանի մի գրությունն է հələ կարդամ լսեք Կան մարդիկ, ովքեր անտեսում են Սատանային ներկայությունը։ Մարդիկ էլ կան, որոնք ամեն բանի մեջ Սատանային ներկայությունն են տեսնում, ժխտական ամեն բան նրան են վերագրում։ Ասենք մի բան ես ասում, մեկը հակառակվում, ասում, «Ահա Սատանայից է»։ Ես լավ բան ասի, դա չի։ Դա սխալ մոտեցում է կյանքին։ Դու ոչ անտեսիր Սատանային, ոչ էլ ամեն բանում նրա ներկայությունը տես։ Որովհետև նրան եթե անտեսես նրա համար դյուրին կլինի քեզ մեղքի առաջնորդել։ Այսօր
es մշակույթ կոչեցյալը իհարկե բարձր մշակույթ կա օրինակ մարդկա ոչ խոսում ա ոչ բան անում մեկ է նկարներ ա նկարում մահանում ա սրա նկարները ցույց են տալի ոյ մարդ ասում ես ես ի՞նչ մեծ նկարիչ ա բայց ում ռեկլամեն անում չես իմանում ի՞նչ ա անում այդ մարդը սա շատ կարևոր բան ա մեր կյանքի մեջ Ոչ էլ ամեն բանում նրան ներկայությունը տես։ Եթե նրան անտեսես, նրա համար դյուրին կլինի քեզ մեղքի առաջնորդել։ Չկա սատանա, ֆեռացրած քեզ ուրուսի կտանի։ Ես էս բանի մեջ մի օրինակ ուզում եմ բերեմ։ Ես նոր էի դարձել, ծանր հիվանդացել էի։ Ես շատ հիվանդություններ եմ ունեցել, բայց հենց ապաշխարեցի դարձեկա, կտրվան, գնացին, ոչ ու կաղ չարեց։ Հիսուսը որ եկավ մեջը, սա այդ հիվանդություն, միվանդություն կցեց մի կողմ։ Բայց այդ օրը շատ ծանր հիվանդ էի, այդ ներքնաշորերով պարկած էի, ձեռը էի տալի, ոչ էլ վարվեմ, ասի ես կմեռնեմ հեսա, ասի բայց քեզ մեռնեմ, դու տեր ունես, ինչա անկողնուս մոտ, ասի Հիսուս, որ ուզես, հիմա կարաս ինձ բժշկես։ Մեկ է տենամ, ես տաքություն ես հիվանդությունը, մեջից ստուս եկա, ոտներով ստողեց գնաս։ Ես կեմ պատմում, շարնակությունը մի քիչ հետո կասեմ, որով հետև սատանան օգտագործում է մեր նախկին մտքերը, նախկին գործնեությունը, որպեսի չարին ծառայեցնի։ Ես էլ ասեցի, ես երևի ես ինձ ներշնչեցի, ծունքի վրա եմ հլել, ձեր եմ տանի լավ եմ, ստեղներս, լավ եմ, լավացել եմ։ Աստված ասես ներշնչի իր, մեկ էլ այդ ոտներից աս այդ տաքությունն եկավ, ասի դե հիմա ներշնչի, ներշնչանք ինչ է, ոնց որ դու քո մազերից բռնած քեզ բարձացնես, չես կարա։ Մեր հին բնավորության գծերը, հին սովորույթները կարան սատանայի ձեռքը գործի կլնեն, որպեսի մեզ աշխատացնի։ Ուրեմն, եթե մենք սատանային արհամարենք, անտեսենք, նրա համար շատ հեշտ կլնի մեզ մեղքին առաջնորդել։ Եթե նրան ամեն բանի մեջ տեսնես, ամեն բան, եսի խոսած սատանայից էր, հերոստացույցը սատանայից ա, ռադիոն սատանայից, հերոստացույցը ոնց ա սատանայից, հերոստացույցը գործիքը, օրինակ հեռախոսը գործիքը, եթե ես անընդհատ այդ հեռախոսով խոսում եմ, հեռախոսն է մեղավոր, դանակը շատ լավ գործիքը, չէ, այսօր առանց դանակի հացը չենք կարա կտրենք, դանակը նախատեսած չի, որ մարդու փորը մտցնես, հեռուստացույցով տենում ես, բարեկամ, ազգական, իրար դանակը հարում են, բայց դանակը դրա համար չի, ով ա մեղավոր դանակը, հա, ոչ, չարը, այդ մարդն ա մեղավոր, որ չարն ա ի գործ տնում, հիմա լսի, իսկ եթե նրան ամեն բանի մեջ տեսնես, նրա համար դյուրին կդառնա տիրել զգացումներիդ և մտքիդ վրա, ուրեմն սա շատ լուրջ հարց ա, եթե մենք այդ ծայրահեղության մեջ ենք, ամեն բան չարին ենք վերագրում, ինքը կարա քո զգացմունքների վրա տիկնիկի թատրոնի նման խաղա և մտքերդ կարա խաղա և շատ ուրիշ տեղ կարաս հայտնվես, սրանից խուսափելու համար մենք պիտի Աստծո սպառազինությունը մեր վրա հագնենք։ Եվ այդ սպառազինության ամենաառաջի բանը սա է, որ մենք կարողանանք այս օրինաչափությունները ընտրելով, ճուգելով, կարողանանք քայլ-քայլ առաջ գնանք, Տերը թող մեզ խաղաղությամբ այս գործերը ավարտել, Աստծուն մոտենալու, և նա մեզ կմոտենա սատանային հակառակ կանգնելու, և նա մեզանից կփախչի, Ես օրենքներով շարժվելու Տերը մեզ շնորհ պարգևի, ամեն։